Ռուսաստանը ողջունել է ԱՄՆ-ի նախագահի պաշտոնում Դոնալդ Թրամփի ընտրությունը։ Ռուսական պաշտոնյաները, փորձագետներն ու սովորական քաղաքացիները զգուշորեն հույս են հայտնում, որ այս ընտրությունը կարող է նոր էջ բացել ամերիկա-ռուսական հարաբերությունները։ Մոսկվայում գտնվող ԱՄՆ դեսպանությունում ևս կազմակերպվել էին ընտրություններ, սակայն բոլորի ուշադրությունը կենտրոնացած էր նախագահական ընտրությունների արդյունքների մասին Միացյալ Նահանգներից ստացվող տեղեկությանը։ Կարծում եմ, որ որոշ մարդկանց համար արդյունքներն անհավատալի էին։ Որոշ մարդիկ էլ ասում էին, որ ամերիկյան վերնախավը թույլ չի տա Թրամփի հաղթանակը։ Դա տեղի չունեցավ, որը բոլորին ներառյալ Կրեմլում նստած մարդկանց ցույց տվեց, որ ամերիկյան ժողովրդավարությունը իրական է։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է Դոնալդ Թրամփին, ասելով, որ նա հույս ունի աշխատելու ԱՄՆ-ի հաջորդ նախագահի հետ երկրների հարաբերություններում ներկա ճգնաժամը հաղթահարելու համար։ Ինձ թվում է, նա ներկայանալի թեկնածու է, լավ նախագահ կլինի և Ռուսաստանի հետ հարաբերությունները կբարելավեն։ Սակայն ռուսական մամուլում Թրամփի քարոզարշավի դրական լուսաբանումը մեծ ակնկալիքներ է ստեղծել մի մարդուց, ով հայտնի չէ քաղաքական ասպարեզում, ում հաղթանակը անսպասելի էր և ում քաղաքականությունը դեռևս պարզ չէ։ Նրանց ստեղծած Թրամփը դրական կերպար է և համակրում է Պուտինին, Պուտինն էլ նրան է համակրում, սակայն ոչինչ դեռ պարզ չէ։ Դեռևս շատ վաղ է փորձել նման գնահատականներ տալ առաջնորդների մասին։ Հեռուստացույցով ասում են, Թրամփը մեր մարդն է, սակայն դա այդպես չէ, դա սխալ է։ Անկախ հույսերից և սպասումներից, Դոնալդ Թրամփի ղեկավարության ներքո ԱՄՆ-ը նոր էջ է սկսում Ռուսաստանի հետ իր հարաբերություններում։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։